Ռուսական ընդունում եք, ռուսական։ Ռուսական գումար կընդունեք։ Մատնակաշ տվեցի։ Խաչապուրի, Հայաստանյան։ Ինչ արժե։ 200 դրամ։ Քանի հատ։ Քանի օր։ Կանչում եք զբաղ։ Ինչ կան ես դու ինչ կան ու ես դու այս ինչ եք լցրել խանութը նկարեք ինչ եք անում Սեր Խաչապուրու հետ քանի է տեղը 10 հատ Շատ ընտիր Խաչապուրի են այստեղ թխում, նվացեք։ Ապրեք։ Սրբազանի առաջ։ Երեխեք ինքը տա։ Խաչապուրի դա օշուրական ձեռնարկություն Hello. Hello. Ես նկարեցիք բոլորը։ Բայց ՀԴՄ-ի մասը չնկարեցիք, չէ՞։ Տվեք գործում եք, մեր պատճառով կրակը չեն գնալ։ Այո, աղջիկ ջան, այ սիրելիս, մեզ ասում են քաշարկով, մաշարկով են գալու։ Քաշարկ չկա։ Էսկով նախնում։ Շնորհակալ եմ։
Շատ լավ։ Դրանից լավ։ Միասին։